եւ ցեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Շնորհիվ Արցախի, ազատագրեցի իմ հայրենիքի մեկ մասը։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան։ Արտարատած գործիչ Ուդրո Ուիլսոնի ծննդյան օրն է։ Նիկոլ Փաշինյանը գշտաբ Էրդողանի մոտ տարասով։ Հայ-թուրքական նոր գործընթացը միայն մեկ բարակային կարող է հաջողվել Ռուբեն Սաֆրաստյան։ Արևմտյան Հայաստանի Սեպաստիայի նահանգը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը շնորհավորական ուղեր ցղած է Արցախի առաջին գումարման քերակույն խորհրդի գազմավորելու 30-ամյա գիարիթով։ Շուշի Փերթաքաղաքայոց դեր նոր հարսանիք լեռներուն կտեսնես։ Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ կազմակերպված հատուկ միջոցառման ընթացքին Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը խոսեցավ Արցախյան առաջին պատերազմի դժվարությունների մասին, որուն ինքը անձամբ մասնակից եղած է, համեմատելով վերջին պատերազմին հետ։ Վերհիշեց, թե ինչպես հանդիպեցավ իր լեգենդար հրամանատարին և միասին կազմեցին Շուշիի քունդը, որ մեր յետքանը սկսավ մարզել մարդիկներուն և պատրաստել պատերազմի։ Բարոն Աբրահամյան իր խոսքին մեջ նշեց, որ Շուշին օգնեց ետ բերել Արևմտյան Հայաստանի շունչը, սակայն ցավոք սրդի շուշեցիները ևս անմաս չմնացին ցեղասպանութենեն։ 162 տարի առաջ 1856 թվականի դեկտեմբերի 28-ին ծնած Ամերիկա Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Խաղաղության Նոբելյան մրցանակի թափնեգիր, Պրինստոնի համալսարանի իրավագիտության պրոֆեսոր և ապա ռեկտոր, ականավոր իրավապան միջազգայնագետ, պատմապան և քաղաքագետ Ուդրո Թոմաս Ուիլսոնը։ Հայ հանրությանը Ուիլսոնն առավելապես հայտնի է որպես 1920 թվականի նոյեմբերի 22-ին թվագրված Ուիլսոնի իրավարար վճիրի հեղինակ, որը սահմանած էր Թուրքիո և Հայաստանի միջև սահմանի, Հայաստանի Թեբիձով ելքի և հայկական սահմանին հարագից թուրքական տարածքի ապարազմականացման վերաբերյալ հարցերը, առաջին աշխարհամարտի արդյունքները ամրագրող 1919 թվականի Փարիզի հաշտության վեհաժողովի որոշումի հիմքով։ Նույնն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Ռեկնում կորձակալության խմբակիր Գովգասակեդը Ստանիսլավ Դարասովը հոտված հրապարակած է գարձիկ հայտնելով, թե Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրգին հայտնված է բազմակայլ ինտրիգի կենտրոնը։ Դարասովն անդրադարձած է Նիկոլ Փաշինյանի ակնարկին Թուրքիո նախագահ Էրդողանի հետ հնարավոր հանդիպման մասով։ Փաշինյանը նշած էր, որ Էրդողանի հետ հանդիպման միտքեր չգամ, սակայն եթե բանակցային գործընթացը հաջող ընթանա և հասունանա այդ պահը, ապա անոր պետք է հետևին բարձր մագարտակով հանդիպումներ։ Ըստ թուրքական աղբյուրներու Էրդողանը այնուամենայնիվ որոշած է չկործել Մոսկվային շրջանցելով և որոշած է չուրի երես հանել Երևանի գործողությունները, որ մեր որոշ ժամանակի հետ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարի խոսնակ Վահան Հունանյանը տեղեկացուց, որ հայկական կողմը ռուս գործընկերներու հետ քննարկումներու ժամանակ տեղեկացուցած է հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու պատրաստակամության մասին։ Հոտվածն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Ինչ հերանգարներ ունի հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու նոր գործընթացը, ինչ վտանգ և օգուտներ կարող է ստանալ Հայաստանը մտնելով այդ ընթացքին մեջ։ Այս նյութի շուրջ զրույցի շրջանագին Հայաստանի Հանրապետության գիտություններու ազգային ակադեմիայի ակադեմիկոս թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը մասնավորապես ասաց է. Հայ-թուրքական նոր գործընթացը միայն մեկ բարակային կարող է հաջողվել, եթե Թուրքիան Միացյալ Նահանգներու, Ռուսաստանի և Ֆրանսիայի ջնշմամբ ճանչնա հայերու թեմ իրակորձված ցեղասպանությունը։ Թուրքիան մեզ մեշատ մեծքին գբահանչի հարաբերությունները կարգավորելու համար, մենք պետք է բանակցային գործընթացի սկիզբեն տնենք հետևյալ հարցը, որ մեզ մեր մեծակույն զիջում է, երբ մենք կհամացանվինք բանակցիլ պետությանը հետ, որը շարունակողն է հայերու թեմ ցեղասպանություն իրականացված Օսմանյան կայսրության։ Ցեղասպանության հարցը, թե Գարսի պայմանագրի հարցը իրականության ընդդեմ Սևրի Թաշնակրի հարցի և Արևմտյան Հայաստանի, թե Արցախի հարցը մեր ժամանակակից ինքնության մասը կգազմեն։ Այդ խնդիրները մեր համար կարևոր են, եթե մենք այդ խնդիրներուն երթանքը սկսպունքային զիջումներու, կնշանակե, որ մենք մեր ինքնության մեկ մասը կհրաժարվինք։ Անոր համար պետք է այդ սկսպունքային հարցերուն լանք անթերթվելի, պետք չէ զիջինք, իսկ մնացած հարցերով կարող են կոմպրոմիսները լալ։ Սեպաստիայի նահանգ, Սեպաստիայի վիլայետ, Ռումի էյալետ, Սեպաստիայի գուսակալություն։ Բարձ տարածքային միավոր Արևմտյան Հայաստանի մեջ պատմական փոքր հայքի տարածքին հիմնականը Քայլ, Իրիս և Հալիսկեդերու ավազանին, վարչական կենտրոնը Սեպաստիա։ Սեպաստիայի նահանգի ռելիեֆը լեռնային է, արևմուտքեն արևելք կցկվի երեք լեռնաշղթաներ, հյուսիսին, հյուսիսային Դավրոսի և ներքին Դավրոսի տարածքով գոհոսին Հալիս, Իրիս և Քայլ մեծ քեդերը։
Լիջերը սագավեն, Սեպաստիայի նահանգի հյուսիսային մասը անդարաբադ է, գահանտիբին փշադերև ձարեր ու քրեթե փոլոր տեսակները։ Նահանգի գլիման բազմազան է, հյուսիսին և արևելքին, որտեղ լեռներու բարձրությունը կհասնի 1500 մետր և ավելի, ցմերը երկար է խստաշունչ։ Սեպաստիայի նահանգի տարածքը հարուստ է հանածոներով, կան հանքային զանազան աղբյուրներ։ Սեպաստիայի տարածքը հնագույն ժամանակներեն եղած է հայկական ցեղերու փնորան։ 30 տարի առաջ 1991 թվականի դեկտեմբերի 28-ին գայացած ընտրություններու արդյունքին գազմավորված է նորաստեղծ Հանրապետության օրենսդիր մարմինը, Կերակույն խորհուրդը, որը 1992 թվականի հունվարի 6-ի անդրանիկ նիստի ժամանակ ընդունած է Արցախի Հանրապետության անկախության հռչակագիրը, ելնելով ժողովրդի ինքնորոշման անկապտելի իրավունքեն հենվելով Արցախի Հանրապետության ժողովրդի ազատ կամքի վրա։ Անկախության հռչակագիրին Ադրբեջանը պատասխանած է 3 պատերազմով։ Պատմության քարուղիներուն մակարած հայ ժողովրդի քոյությունն ու փրկությունը մշտապես պայմանավորված էր հայության համախմբվածությամբ և միակամությամբ։ Մեր ապրելակերպով և հաստատակամությամբ պետք է դերգանքնինք ճակատագրորեն մեզի վիճակված հայրենիքին և հետևողականորեն պայքարինք մեր իրավունքներու պաշտպանության համար։ Մեր կամքն ու նպատակները անշեղելի են և ենթակա չեն զիջելու։ Համայն հայությանը միասնականության, փոխմփռնման և հանդուրժողականության գոչ կուղենք, Արցախի Հանրապետության ազգային ժողովի լրատվության և հանրության հետ կաբերու բաժին։ Հայոց Շուշիի մասին ուզենք ցայնել արփիազարդ և հույժման զալի քաղաքի մասին, որը երկրային ներու մեջ հազվադեպ երկնային ներեն է։ Բայց լրակրային մեր բադումը զերծ է ողբեն, դխրակին հարաճանքներ են, հայ մարդու սրդի մորմոքը ցուցադրել է, քանի որ ողբասացությունը հատկապես այս սպարակային և մեր բադմության փորձը նկատի ունենալով հերու է ողջամդութեն են։ Մեր բադումը նախ երկրպագություն է Շուշիին, քանի որ հայոց մեջ շատերը անգամ չի հասկացան ու չեն գիտակցիր, որ այն մեր պատկանելիության հավերժական առասպելն է։ Մեր բադումը անկախտելի հույսի և հավատքի փոքրիկ ցոլանք է, առայն, որ Շուշին անպայման պիտի վերադառնա հարազատ մոր հայոց Արցախի քիրգը, քանի որ մեզ հետ է դիրոջ անհաղթելի զորությունը։ Մեր բադումը Շուշին կերած անօրենեն վրեժարնելու և սրբազան քաղաքը բռնավորեն ազատելու հրամայական արթուն պահելու համեստ նկարում է։ Սրդյան հանգիստ տրոպով քրված այս տողերը Սյունյաց երգիր մշակութային երամսյա բարբերականի խմբագրականեն է, որը հաջորդիվ գհուշ է ընթերցողին, թե ինչքան ցեր ցկած ենք մենք։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հորովել աշխատանքային երգի մեղեթին։Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայթեչեն։ Մնացեք խաղաղությամբ։